Եվ կարծես թե իմ հաջորդ հյուրը արդեն ուղիղ տեսակապով մեզ միացել է եւ կարող ենք մեր զրույցը մեկնարկել։ Հիշեցնեմ, որ մենք միանում ենք Ֆրանսիա, որտեղից իմ զրուցակիցը քաղաքագետ Կայից Մինասյանն է։ Բարիօր, պարոն Մինասյան, հուսով եմ դուք ինձ լսում եք, շնորհակալություն մեզ միանալու համար։ Մեր զրույցը առաջարկում եմ մեկնարկել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի պաշտոնական այցով դեպի Լեհաստան, արդեն տեղի ունեցել Արարատ Միրզոյանի եւ Զբիգնև Ռայոյի առանձնազրույցը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը, քննարկվել են երկկողմ եւ բազմակողմ ձևաչափով հայ-լեհական հարաբերությունների զարգացմանը ու տարածաշրջանային կայունությանը եւ անվտանգությանը վերաբերող հարցեր։ Սակայն այստեղ բնականաբար մենք պետք է հաշվի առնենք այցի կարեւորությունը կամ ուշագրավ լինելը նաեւ այն համատեքստում, որ Լեհաստանն է ԵԱՀԿ նախագահող երկիրը, եւ այդ առանջությամբ այցը ունի ոչ միայն երկկողմ նշանակություն, այլ կարևոր է նաեւ այդ ձևաչափի իմաստով ըստ ձեզ։ Բարև ձեզ եւ շնորհակալություն հրավերի համար։ Շատ դիվանագիտական կայլեր դառնային ովե դերը, բայց գլխավորաբար Հայաստան, քանի որ այդ երկիր վերությունը, որ մեզի գիտակրքը, եւ Հայաստանը փորձում է բերդել իր նշանությունը, իր անկախությունը, եւ ցույց տալ, թե նույնիսկ եթե պատերազմը դեղի ունեցավ քրետե երկու տարի առաջ, նույնիսկ եթե բարդություն արսանարկեցինք, դագավին Հայաստան ոտքի վրա է, եւ դագավին Հայաստան իր ճակատագիրը, իր աբական ցերքի մեջ է, ադիգա կփորձե անել։ Ճիշտ է, քանի մեդիություններ դան, որ գուզեն դգարացնել Հայաստանի գարկավիճակ իբրև բիդություն եւ դարձնել Հայաստան իբրև կորձիկ, գլխավորապար Ադրբեջան, Թուրքիան եւ Ռուսաստան։ Եվ գան բիդուտ որ գտնալով, որ Հայաստան դգար վիճակի մեջ է այսօր, փորձում են օգնել Հայաստան, որբեսի զարգացվի, գարուցվի, բաղբանվի գարուցը, գարկավիճակը իբրև իշխան բերություն, իբրև սուբյեկտ։ Եվ ադիգա Բարսկաստան է եւ Միացյալ Նահանգները գլխավորապես, եւ անշուշտ Լեհաստան եւ այլն։ Եվ կան պետություններ, որ միշտ սպասում են Տիդորտի գեցվածքեն, գլխավորապես Ֆրանսա, ցավոք սերտի։ Շատ լավ, ձեր դիտարկումներին անդրադառնանք հերթով։ Վստահաբար դուք պատահաբար չհիշեցիք Ռուսաստանին, Ադրբեջանին եւ Թուրքիային մեկ խմբում։ Այսինքն, այստեղ մենք հիմա խնդիր ունենք, այսպես ասած, տարածաշրջանային կարևորագույն հարցերի, Ղարաբաղյան հիմնահարց, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորում, դրանց մոդերատրության։ Մի կողմից մենք տեսնում ենք Բրյուսելյան կողմից աշխատանք եւ իհարկե տեսնում ենք Մոսկովյան կողմից ներգրավվածություն եւ աշխատանքներ։ Հիմա առաջնային հարցը այս երկուսի կողմից ո՞րն է, որպեսզի մոդերատորությունը ավելի շատ անցնի որ կողմ, սա առաջինը, եւ նահանգներն ու Եվրամիությունը ցույց են տալիս, որ մտադիր չեն այս առանցքային հարցերի շուրջ բացառապես հարցերի որոշումը թողնել զուտ Կրեմլի հայեցողությանը։ Գարդեն բոլոր դաշտերը բաց են, եւ նոր տեղանակիրության մեջ կմտնենք, նոր աշխարհի մեջ կմտնենք, եւ ամեն ինչ կապված է Ուկրաինայի պատերազմեն, ամեն ինչ կապված է քանի զովերի դիրաբերություն, զովեր, որ գսենք Բալտիկ ձով, Սև ձով, Կասպյան ձով, եւ ամբողջ աբական կապված է Ուկրաինայի պատերազմեն։ Ադիգա ուզեմ, թե ով պիտի դիրաբերի այդ շրջանները՝ Բալտիկ ձով, Սև ձով եւ Կասպյան ձով։ Եվ Հայաստան գտնվի մեջտեղ, այսինքն Խաչմերուկին մեջտեղ, որով եւ որ գտեսնեք կարդեսը, ճիշտ է, Հայաստան կարևորություն դեռ ունի մյուս կողմ Միացյալ Նահանգներ, մի Եվրոպական միություն եւ Թուրքիան եւ Բարսկաստան, եւ ինչու՞ չէ Չինաստան եւ Ինդիա, որը խայման։ Այո։ Եվ Հայաստան գործը օգտագործել ովե արիթ, որբեսի կամած-կամած քայլի այդ մութ մինչանցքի մեջ, դեսնելով, թե իր աբական ուր է, իր կարելիություններ, կարողություններ, այսակ
հաջողությունները շատ ինչպես անվստահելի մթնոլորտի մեջ են, որովհետև եւ ադոր համար է, որ դժվարանամ պատասխաններ ծերացին, որովհետև ամեն ինչ ժամանակակից է եւ ամեն ինչ իր հագասություն ունի, այսինքն եթե այդ քայլը դեպի աչեր տանք, շատ դեր եւ դիդոր ենք, օ լավ քայլ է, լավ նշան է, լավ չեմ գիտերին է, եւ ուղերն ալբիդիսեն բնականաբար թե այնքան լավ չէ, դա օքի չէ եւ այլն, դա դամսեզի երկու շաբաթ Բարսկաստանի Միացյալ Նահանգների Ռուսաստանի սպասարկություն Տիվ Մեգի դեռեցավ հայ ինչ լավ նշան է ասելով թե Հայաստանի քաղաքական ռազմական արժեքը դակավին մենձ է, թե ճիշտ ագարակ ասել գուզեն թե ամեն մարդ գերտագուկա հանքիս ձևով եւ հայարցավ գործիկ եւ իմանալ թե արդյոք Հայաստան ապակա ունի փոքր ռազմական քաղաքական բնություն թե ուրեմն գիտեր ուրե ճիշտ ճշմարտությունը, բայց կամաց պետք է մոդենանք, վստահաբար քաղաքական, վստահաբար Ռուսաստանի Հայաստանի միջև, Միացյալ Նահանգների Հայաստանի միջև, Բարսկաստանի եւ Հայաստանի միջև վստահաբար քաղաքներ կան, բայց կարևոր գիտնալ թե Հայաստանի անությունների ինչպես ասեմ ցանդության կարծես մեր զրուցակիցը, որը մեզ միացել է Ֆրանսիայից, որոշակի խնդիրներ ունի կապի հետ կապված, ես կխնդրեմ մեր տեխնիկական անձնակազմին, եթե հնարավոր է, մեր զրույցը շարունակել։